Շնորհակալ եմ, ես կարճ կխոսեմ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, օրենքի նախագիծը այն կարևոր մասերից է, որը նպատակաուղղված է Հայաստանի Հանրապետության բանակը պրոֆեսիոնալ դարձնելուն, այն բխում է կառավարության հնգամյա ծրագրից եւ կարծում եմ, որ այն հնարավորությունը, որ ստեղծվել է, նաեւ մեր համատեղ աշխատանքի արդյունքն է, մեր կատարած օրենսդրական փոփոխությունների արդյունքն է եւ քանի որ կա դրա համար հիմք, կառավարությունը որոշում է ընդունել այս օրենքի նախագիծը անցկացնել հիմա եւ կարծում եմ սա հանրային մեծ հետաքրքրություն ներկայացնող փոփոխություն է եւ խնդրում եմ կողմ քվեարկել երկրորդ ընթերցմամբ այն հաստատելու։ Հարգելի գործընկերներ, քանի որ արտահերթի օրակարգում ա կառավարություն դրել, մեր քվեարկելու անհրաժեշտություն չկա։ Կա։ Շատ լավ, ովքեր են կողմ երկրորդ ընթերցմամբ այս նախաձեռնությունը լիագումար նիստերի օրակարգ մտցնելու կողմ, դեմ, ձեռնպահ, երկուս դրական եզրակացություն ստացանք։